Հանրապետական մեծամասնության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը կիսում է իրավապահների մտահոգությունը Զարուհի Փոստանջյանի ազգային անվտանգության ծառայության բնորոշմամբ սադրիչ հայտարարությունների վերաբերյալ։ Իշխող կուսակցության ներկայացուցչի կարծիքով նման հայտարարությունները անպատիժ չպետք է մնան։ Իրոք այդ նման տիպի մարդկանցով հարկավոր է զբաղվել, շատ շատ զբաղվել, որովհետև նման էլեմենտները, նման երևույթները վտանգավոր են մի երկրի պետականության համար։ Իսկ ով է ասել, որ հանցագործություն կատարող մարդը, որը որ կռիվ է անում, ինչ որ գողություն է անում, նրանք կարող են պատժվել, իսկ որ իր երկրի վրա ստվեր է գցում, իր երկրի պետականության վրա ստվեր է գցում, նրանք չպետք է պատժվել։ Հանրապետական խմբակցության ղեկավարը անկեղծացավ, իշխանություններին անընդհատ քննադատող Փոստանջյանի ելույթները փորձում է քիչ լսել, իր տպավորությամբ պատգամավորը միշտ նույն բանն է ասում. Նրանք պարզապես անբավարարված, չբավարարված մարդու անհատի, կներեք, որ քաղաքական գործի բառը ես չեմ օգտագործում, նրանք արտահայտություններ են, կարծես թե մարդ, որը միտված է միայն վարկաբեկելու երկրին ու պետությունը, այն երկրի պետությունը, որտեղ ապրում և մեծանում են իր երեխաները։ Հանրապետական խմբակցության ղեկավարը համաձայն չէ պնդումներին, թե ԱԱՑ հայտարարությունը քաղաքական ճնշում է։ Նրանք քաղաքական ճնշումների ենթարկվող մարդիկ չեն, որովհետև նրանք քաղաքական չեն իրենք, եթե լինեն քաղաքական, կարելի էր հետևություններ անել։ Իշխող հանրապետականի նման ազգային անվտանգության ծառայության նախազգուշացումը տեղին և ժամանակին է որակում նաև ընդդիմադիր բարգավաճ Հայաստանը։ Կուսակցության խոսնակ Վահան Բաբայանը անգամ ողջունում է իրավապահների հայտարարությունը, պնդելով, թե ազատ արտահայտվելու սահմանադրական իրավունքի հետ մեկտեղ որևէ մեկը չպետք է իրեն թույլ տա հրապարակավ այնպիսի արտահայտություններ կամ հայտարարություններ անել, որոնց մեջ հնարավոր է լինեն Հայաստանի Հանրապետության պետականության ազգային անվտանգության վերաբերյալ որոշակի բացասական երանգներ մեջբերման ավարտը։ Մինչդեռ ընդդիմադիր Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի տպավորությամբ ԱԱՑ հայտարարությունը գրվել է 30-ականներին Բերիայի կողմից։ Սա արդեն չգիտեմ, սա կարիկատուրա է իշխանության վրա, սա Չիպոլինոյից է ինչ-որ մի դրվակ։ Ասենք, դիմելով ընդդիմադիր պատգամավորին, օգտագործում է իր ելույթներով հասարակությանը հոգնեցրած արտահայտությունը, սա ինչ է նշանակում, այսինքն մարդիկ արդեն քաղաքական հայտարարություններ են անում, ես ուզում եմ իրենց հիշեցնել, որ իրենք այդ առաքելությունը չունեն։ Լևոն Զուրաբյանը պնդեց, որ հատուկ ծառայությունը այս հայտարարությամբ խախտել է սահմանադրությունը։ Ընդդիմադիր պատգամավորը ԱԱՑ ղեկավար Գորիկ Հակոբյանին խորհուրդ տվեց սահմանադրությունը ուսումնասիրել։ Հոդված համարը 66-ը ասում է, որ պատգամավորն իր պատգամավորական լիազորությունների ժամկետում և դրանից հետո չի կարող հետապնդվել և պատասխանատվության ենթարկվել պատգամավորի իր կարգավիճակից բխող գործողությունների, այդ թվում ազգային ժողովում հայտնած կարծիքի համար, եթե այն զրպարտություն կամ վիրավորանք չի պարունակում։ Իսկ Զարուհ Փոստանջյանի ասած որևէ բան, համենայնպես այն հատվածը, որ իրենք ցիտում են, ոչ մի զրպարտություն կամ վիրավորանք չի պարունակում։ Եթե սա լիներ դեմոկրատական երկրում, ապա ըստ Զուրաբյանի ԱԱՑ ղեկավարը կհեռացվեր պաշտոնից, բայց հիմա նա նման բան չի ակնկալում, իսկ հատուկ ծառայության կոշտ արձագանքի պատճառը հասկանում է։ Ըստ նրա, ԱԱՑ-ում չեն հասկացել, որ բաստիլ քանդելը պատկերավոր արտահայտություն է, այլ ոչ թե ԱԱՑ շենքը քանդելու կոչ։ Հակխմբակցության ղեկավարը վստահ է, իրավապահների հայտարարությունը հակասում է ժողովրդավարության տարրական սկզբունքներին։ Իշխող հանրապետականները հակադարձում են, ժողովրդավարությանը կողմնակից են, բայց ազգային մենթալիտետը հաշվի առնելով։ Արդյոք արդեն մենք հասել ենք այն աշխատանին, հայ ժողովուրդը արդեն կորցել է իր ամեն ինչ, իր ազգային արժեքները, իր բոլոր այն սկզբունքները, որոնք որ որդեգրել են, և մենք պետք է կուլ գնանք միայն այդ խոսքի ազատությանը։